վերջի հանդիպման ժամանակ դուք հոստացել եք անակնկալ։ Նո, անկեղծ եթե ձեզ ասեմ, ուրախություն ինձ, կարծում եմ սա, այսպես ասենք, չեմ ուզում սա ասել անակնկալ, որտեղ անակնկալը հույս ունեմ ավելի ուշ պետք է լինի, շատ հույս ունեմ էլի։ Բոլոր դեպքերում շատ կարևոր է, որ լեգենդար բալետը վերադառնում է հայրենիք, վերադառնում է իր տուն, և հույսով եմ, որ վաղը առաջնախաղ, այսպես ասենք, երկար դադարից հետո կլինի, և բարի վերադարձ կհայտարարենք, որովհետև Հայաստանի Հանրապետությունում ազգային օպերային թատրոնը իրավունք չունի չունենալ Սպարտակ բալետը, և բարեբախտաբար մշակույթի նախարարության աջակցությամբ վերականգնման այս աշխատանքը ավարտին է գալիս, և վաղը Աստծո կամքով կխաղանք այս ներկայացումը մեր հանդիսատեսի համար։ Այսօր գլխավոր փորձն է, և ինչպես եք գնահատում թե երաժիշտների և թե բալետի խմբի մենապարողների։ Ես չեմ ուզում գնահատական տալ, ես պետք է ասեմ, որ ամենօրյա աշխատանք է, և թատրոնը ամեն օր փորձերի մեջ է, աշխատում է, և փուլային այս աշխատանքը կբերի նրան, որ օպերային թատրոնը կունենա անշուշտ վերելք աշխատանքի շնորհիվ միայն, և կունենանք լավ արդյունք, եթե, այսպես ասենք, դիմանանք այս աշխատանքին, որտեղ ինչպես սկզբում ես նշեցի, տեմպերը մի քիչ արագ են, և պետք է փորձենք ավելի ճկուն աշխատենք, և ի վերջո աշխատանքի արդյունքն է որակը։ Մի փոքր ծրագրերի մասին։ Ծրագրերի մասին ասեմ, որ մենք փորձելու ենք Այդա օպերան Վերդի վերականգնենք, երիտասարդական մեր թատրոնի խմբի հետ փորձելու ենք համերգային կատարումներ անել, և հույս ունեմ, բանակցությունները գնում են, որ երիտասարդները կմեկնեն տարբեր թատրոններ իրար հետ գալա համերգներով, որովհետև շատ լավ ուժեր ունենք, և փորձելու ենք այդ ուժերը ներկայացնել նաև տարբեր թատրոններում։ Իհարկե, նույն բանը վերաբերում է մեր հիմնական աշխատողներին, որտեղ շատ տաղանդավոր արտիստներ ունենք, իրենք այսօր զբաղված են Այդայի և այլ ներկայացումների աշխատանքների այդ պրոցեսում, վստահ եմ, որ մենք կարողանանք մեր արտիստներին ցույց տալ դրսում, մեր երգիչներին, որտեղ շատ տաղանդավոր են։ Եվ ամենակարևորը, որ փորձում ենք արդեն երիտասարդ դիրիժորներին ներգրավել թատրոն, որ անուններ չեմ ուզում հիմա տալ, որովհետև սյուրպրիզների մեջ նաև դա է մտնում, դուք ապագայում կտեսնեք իրենց անունները գրված արդեն պոստերների վրա, դա ավելի հետաքրքիր կլինի, քան թե այս անունները տամ։ Մի քանի ամիս է, որ աշխատում եք։ Այո։ Ինչ խնդիրներ կան, որ ավելի հրատապ լուծման կարիք։ Գիտեք, ես չեմ ուզում խնդիրների մասին խոսել, որտեղ խնդիրները ամեն օր են, և այդ խնդիրները ամեն օր պետք է հաղթահարել։ Ես կողմնակից եմ, հաղթահարենք, հետո ասենք, որ խնդիրը կար, այս խնդիրը լուծվել է, քան թե խնդիրը կա և չի լուծվում։ Եկեք փորձենք այդ ձեր հարցին պատասխանենք աշխատանքով։ Նորենույն նաև պարտականության մեջ մտնում է, օրինակ, նույն կտուրի հարցը, որ ես չգիտեմ լուծվեց թե չէ, որովհետև այն ժամանակ բողոքներ կային։ Ոչ միայն բողոքներ, այլ այդ հարցը ընթացքի մեջ է, հաշվարկներ են արվում, և ի վերջո ուզենք թե չուզենք այդ հարցը պետք է լուծվի, որովհետև հակառակ դեպքում մենք չենք ունենա ոչինչ։ Ես վստահ եմ, որ այդ հարցը կլուծվի, որտեղ ուրիշ ճանապարհ չկա։ Գործիքների հարց ունեի։ Հարցերը շատ են, բայց ես ուզում եմ փուլերով ամեն մի հարցը լուծելուց հետո ասեմ, որ ունենք հարց, այս հարցը, խնդիրը լուծված է, ոչ թե ասեմ հարց ունենք և սպասենք ինչ կլինի, չէ, կամաց կամաց աշխատենք և խնդիրները փորձենք բերել նրան, որ խնդիրներ չունենանք, այսինքն կչանան խնդիրները։ Ստեղծագործական մասը և տեխնիկական, այսինքն ինչ-որ հարցերի հետ շփվելի բան է։ Գիտեք, ամենօր ինչ-որ բան է սովորում, անշուշտ արտասահմանում
artistă, այսպես ասենք, իրեն ուսման պրոցեսում նաև անցնում է մարքեթինգ, անցնում է մենեջմենթ եւ ի վերջո նա գաղափար է ունենում տարբեր ոլորտներից, թե ինչ է կատարվում եւ այնպես չի, որ մենք զուրկ ենք մնացել, մենք էլ որոշակի բաներ ունենք, փորձառություն ունենք եւ աշխատելով տարբեր թատրոններում տեսնում ենք ոնց են աշխատում եւ բարեբախտաբար ինձ համար մի քանի հոգի, շատ քիչ են իրենք, մի քանի հոգի օգնականներ կան, որոնք այսպես ասած բերը իմ ուսերից նաև վերցրել են իրենց վրա եւ փորձում են թատրոնը այսպես աշխատացնել, որովհետեւ շարժիչը պետք է աշխատի։ Եվ ես հույս ունեմ, որ մի օր թատրոնը ի վերջո կվերադառնա այն գաղափարին, որ սա դերասանի աշխատավայր է, այլ ոչ թե ադմինիստրատիվ բլոկի, այսինքն արտիստն է իրան այստեղ զգալու իրեն տանը, հա, որովհետև ցավոք թատրոնը վերածված է գրասենյակների, բոլորը ինչ-որ կաբինետներ են ուզում, փորձասենյակների թիվը սահմանափակ է եւ փորձելու են կամաց-կամաց ընդհակառակը փորձասենյակները ընդլայնել եւ այսպես ասած գրասենյակային թատրոնից վերադառնանք աշխատանքային, որ արտիստը ունենա իր ուրույն տեղ աշխատելու դաշտ ունենա։ Առաջ աստված, ես այդպես եմ կարծում, կստացվի, չի ստացվի, ուրեմն կասենք չկարողացանք։